Սեպտեմբերի 11-ին ոստիկանության Էրեբունու բաժնում 40-ամյա Միկին հաղորդում տվեց, որ երթուղային ավտոբուսում գողացել են իր դրամապանակը, որի մեջ եղել է փող, բջջային հեռախոս և այլ իրեր։ Դեպքի հաջորդ օրը ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության 3-րդ վարչության ծառայողները բացահայտեցին գրպանահատության դեպքը։ Ստացված օպերատիվ տվյալներն իրացնելիս բաժին բերման ենթարկեցին Երևանի բնակիչ 23-ամյա մի երիտասարդի, որը տվեց խոստովանական բացատրություն։ Հետագա միջոցառումներով պարզվեց, որ բերման ենթարկվածը դրամապանակ է գողացել նաև սեպտեմբերի 5-ին մեկ այլ երթուղային ավտոբուսում։ Գողոնը հայտնաբերելու միջոցառումները շարունակվում են, դեպքերի արդիվ նախապատրաստվում են նյութեր։